Երևի բոլորի տել արդեն հայտնի է, որ շան տարի է։ Անուն ինքը իրամասին ասում է։ Խնդիրը նրանում է, որ այս տարին տարբերվում է մնացած տարիներից նրանով, հատկապես նրանով, որ նոր գործունեություն է սկսվում։ Նրանք, ովքեր նոր ձևափոխությամբ նոր գործ կսկսեն, նրանք շատ խոշոր գործունեության մեջ կհայտնվեն։ Դա գլխավորն է ամբողջ տարվա մեջ։ Կրկնում եմ, նոր սկիզբ ձևափոխության, որ մինչև հիմա չի եղել, բայց կարելի է ստեղծել, և այդ ստեղծածը խոշոր գործունեություն կսկսի։ Հիմնականում հիմա այս տարի, այս 18 թվականը ղեկավարում է Լուսինը։ Լուսինը ունի մոր դեր դաստիարակչական նշանակությամբ, ամեն ինչ խիստ հսկողության տակ։ Եվ հոր և մոր դերն էլ կարտահայտվի այս տարվա մեջ, որտև ուրիշ հանգամանքներ կան, որոնք պետք է օգնեն այդ գործին։ Լուսինը երկրագնդի մասշտաբով շատ հարցեր կլուծի, ճիշտ է, դժվար է, փոխմբռնման ժամանակ է, մարդիկ պետք է իրար հասկանան, հաղթում է բարին, պարտվում է չարը, պետք է նկատի ունենալ, Լուսնի ամբողջ դերը այդ ընթացքում կա։ Բայց ճիշտ ասած, ժողովրդին հիմնականում վտանգը սպառնում է ուրանից և Մարսից։ Երևի չգիտեք ուրանը որ մոլորակն է և ինչ է պահանջում։ Ուրանը իր ընթացքի մեջ հիմա գտնվում է խոյ կենդանակերպում։ Մինչև մայիս, մայիսից հետո, մինչև նոյեմբեր նա ցուլի մեջ կղեկավարի, ցուլից հետո 4 ամիս, մինչև 19 թվի մարտ ամիսը կմտնի, նորից հետ կդառնա խոյ, այսինքն ցուլի մեջ մի քանի ամիս իշխելուց հետո վերադառնում է, որովհետև բոլոր պատիժները դեռ կատարված չեն։ Այն պատիժները, որոնք մնացել է կիսատ, վերադառնում է պատժելու, ուրեմն ով է ուրանը։ Մենք գիտենք, որ 10 մոլորակ ներգործում են մարդկանց գիտակցության, ապրումների, բոլոր ուղղություններով, այն միտքը, որ ձեր գլխում ծագում է, չմտածեք, որ այդ դուք էիք։ Դա մոլորակներից յուրաքանչյուրն է տալիս, ստիպում է ինչ անել, եթե ինչ-որ բան էլ լինում է, ուրեմն առաջի հերթին պետք է դիմենք ուրանին, ինչու։ Ուրանը հավաքագրում է, արձանագրում է բոլոր 10 մոլորակների արդյունքները և պատիժը լինում է հանկարծակի ու անսպասելի, ոչ մեկը չի սպասում, որ դա կարող է տեղի ունենալ։ Նրանք հատկապես, ովքեր իրենց քարտեզում, ծննդյան քարտեզում, եթե ունեն ուրանի բացասական դիրք, շատ զգուշ պետք է լինեն այդ ժամանակաշրջանում։ Կրկնում եմ, նոյեմբերից մինչև մարտ 19 թվի, այս 4 ամիսը շատ ավելի խիստ պատիժներ կարող է տալ ուրանը նրանց, ովքեր նրա խորհրդով չեն շարունակում։ Հազարավորները կան արդեն, որ տեղյակ են, գիտեն ուրանն իրանցից ինչ է պահանջում։ Դա իմ 6-րդ գրքում շատ մանրամասը կա։ Բացի ուրանից, դուք գիտեք Մարսին ավելի լավ, քան ուրանին։ Մարսը նույնպես հետ է դառնում, փառքասո քիչ է ազդում։ Մի ամիս ընդամենը, հետ էլ որ ամիսն է,
օգոստոսից մինչև սեպտեմբեր, օգոստոսի 12-ից մինչև սեպտեմբերի 18-ը կլնի մարսի հարվածները, նրանք, ովքեր դրական դիրք, ում մոտ դրական դիրք կա մարսի մոտ, մարսի հետ, նրանց մոտ կլնի հզորություն, ընդհակառակը, երանդ, գործունեություն, շատ ավելի լավ դիրքեր, բայց ոչ այդ ամսում, միևնույն է, լավ թե վատ դիրքեր այդ ամսին պետք է զգուշանալ, իսկ մնացածների մոտ շատ լավ կլնի, բոլորին ես համոզված եմ, որ հետաքրքրում է ֆինանսական վիճակը, որտև շատ հարցեր ֆինանսները լուծում են։ Ես ուզում եմ, որ բոլորը սովորեք ու ձեր շրջապատին էլ սովորացրեք, շատ հեշտ բան է։ Դպրոցական ծրագրում մենք անցնում էինք, որ թե որ թվերն են բաժանվում 4-ի վրա առանց մնացորդի, ճիշտ է, բայց դե տարիքի մեջ այդքան մեծ թվեր էլ չկան, որ չկարողանաք, ասենք 20-ը, 24-ը, 28-ը, 32, 36, այս տարիքները հեշտ, որ տարիքում ուզում եք հաշվեք, 4-ի վրա բաժանվում է։ Եթե մոտենում է այդ 4-ի վրա բաժանվող տարիքը, պետք է պատրաստվել ֆինանսական ճգնաժամի, այսինքն փող չի ունենալու։ Եվ դա կտևի ընդամենը մի տարի, հաջորդ տարին շատ լավ կլնի, բայց դե մի տարվա համար պետք է պատրաստ լինել, եղավ։ Իսկ եթե մնացորդը մեկ է, արդեն լավ է նրանով, որ ճգնաժամը վերջացել է, տարին լավ կլինի։ Հիմնականում լավ է, եթե ճակատագրական տվյալներում ունեն խոշոր թվեր, բայց ճիշտն ասած 2000 թվից հետո ծնվածների համար ամենադժվարը հենց այդ վերջին 15 տարիներն են, այսինքն 30-ից 45-ը, որ ամենադժվարն է լինելու նրանց համար, զրոյի վրա են։ Չնայած շատ անգամ ես զգուշացումներ եմ արել եմ, բայց չեն լսում, մեկը ունենում են երեխաներ, ասի, որ 2000 թվին պետք չէ երեխաներ ունենալ, շատ ծանր է նրանց վիճակը, պետք է անհանգստանալ հատկապես նրանց մասին, ովքեր ծնվել են 2000-ին և նրանից հետո, ինչ է նրանցից հետո սպասվողը։ Արդեն 17 տարի է ամեն տարի կրկնում եմ, բայց միևնույն է, խանգարվածների թիվը գնալով մեծանում է, վերջի վերջով պետք է անհանգստանան մարդկությունը ապագայի համար, բարդությունը դրա մեջ է, խանգարումներ են, ժողովուրդը գնում է կենթանական աշխարհ, քիչ է դա, պտի զգուշանալ, ամեն մեկը իր գլխի ճարը պտի տեսնի, ամեն մեկը իր ճակատագիրը պտի իմանա, իր տվյալները իմանա, ինչ է իրենից պահանջվում և դա անի, դե եթե չի անում, պատրաստ է, մեկին ասում եմ դժողքից ես եկել, զգուշացի, որ դժողք չգնաս նորից, ասմա կարող անդեղ ավելի լավա քան տեստեղ, գնանք դժողք, ով կուզի, ոչ մեկ, բայց կա ճանապար և դժող գնալու, և կենթանական աշխարհ գնալու, և վերև բարձրանալու, այդ բոլորը այսօր ես ծրագրից դուրս եմ ասում, որտև պետք է բոլորին, բայց դուք հերվից ուրիշ աղբիրներից, Ռուսաստանի հաղորդումներից հատկապես լսած կլինեք, որ երկրագնդին մետերոիդ է մոտենում, նա երկրագնդին չի հարվածի, դրա մասին չանհանգստանաք, դա չի կարող լինել, և հաջորդ հաղորդումը, որի դեմ ուզում եմ ասել այսօր, որ 7 տարի հետո կմնա ժողովրդի միայն 1/3 մասը, սա նորից ստիպում է, որ անհանգստանալ, բայց չարժ է,
առաջում 5 տարի գոնե շատ քիչ պետությունների մոտ է, որ վտանգ է սպառնում։ Ես կարող եմ ասել, Հնդկաստանին մի քանի տարի հետո, այլ 7 տարի հետո Հնդկաստանին, Ճապոնիային, եւ սա կապված է այն բանի հետ, որ երկրագնդի կեղևը պետք է ձևափոխվի։ Կեղևը ձևափոխվելով, դուք արդեն երևի գիտեք, մի ամբողջ կղզի անհայտացավ եւ հանկարծ մի ուրիշ կղզի հայտնվեց։ Ինչն է պատճառը։ Հիմա, որտեղ ժողովուրդը գնում է կենթանական աշխարհ, խանգարումներն են եւ այլն եւ այլն, դրանից հետո, այսինքն ավարտվում է Կալիի դարաշրջանը եւ սկսվում է Դվապարան։ Դրա ժամանակաընթացքում ծնվելու են կատարյալ մարդիկ, այնպիսի մարդիկ, որոնք այսօրվա թերությունները չեն ունենա եւ շատ ավելի երջանիկ կլինեն։ Ուրեմն ավելի լավ է աշխատել, որ մեր սերունդները հասնեն լավ կյանքին։ Ես Հայաստանի մասին ուզում եմ հատկապես ասել, որ անհանգստանալու ոչ մի բան չկա։ Այս ամբողջը, ինչ որ ասվեց, հիմնականում վերաբերվում է երկրագնդի ամբողջ մասային։ Օրինակ, մեր ժողովրդի մեծ մասը դուրսն են, որտեղ էլ լինեն, էլի հայ են, բայց ես Հայաստանի համար եմ ուզում ասել, 16 թվին ես ասի, որ գագաթ է հասել, նրանից հետո հիմա աստիճանաբար իջնում է, 5 տարի դեռ շատ լավ կլինի, 5 տարի միջինից բարձր վիճակը Հայաստանում ապահով կլինի, իսկ նրանից հետո 30-ամյակը կատարելուց հետո ազատագրման աստիճանաբար կիջնի մինչև 2, բայց մի 3 տարի դեռ լավ կլինի։ Երբ 40-ամյակը կլինի, շատ ծանր վիճակում կհայտնվի Հայաստանը այդ ժամանակ։ Նրանից հետո նոր վերելք կապրի, նոր փոփոխություններ կլինեն եւ ամեն ինչ կփոխվի։ Այսինքն, ամեն ինչ մարդու ձեռքին է։ Նրանք, ովքեր ուզում են, որ իրենց համար լավ լինի, պետք է իմանան, ով են իրենք նախ եւ առաջ, ինչու են ծնվել երկրի վրա։ Երկրի վրա մեծ մասը ծնվում են որպես կուտակողներ։ Ես ուզում եմ, դուք տեղյակ լինեք, պետք լինի, թե ձեզ, թե պետք չլինի, միևնույն է, կուտակողներ համարվում են այն մարդիկ, որ ուտում, խմում, էներգիա են հավաքում, ոչ մի բան էլ չեն անում, մեռնում են, էներգիան տալիս են երկրին, իրենք կորում են, հետո նորից են ծնվում, նորից էներգիա են հավաքում տալիս, այն էներգիան, որ երկրի վրա գործում է, այդ կուտակողներն են տալիս, ուրեմն նրանք էլ պետք են որպես կուտակող, ճիշտ է։ Բայց մյուս խումբը, ով մտածում է իր վերև բարձրանալու մասին, այն առաջվա նման դժոխք ու դրախտ ասեմ, որ հասկանալի լինի, ով ուզում է դրախտ, պետք է ճիշտ գնա, ում համար միևնույն է, թե ով է ինքը, ինչու է ծնվել, պետք է գնա դժոխք։ Հիմա դժվար ժամանակներ են, ոչ մեկ չի կարա թաքցնի դա։ Տիկին Հովանիսյան լրագրողը հարց ունի, հարցերը։ Խնդրեմ, ասեք։ Տիկին Հովանիսյան, 2019 թվականին Հայաստանում քաղաքական ինչ որը 2019 թվականին Հայաստանում քաղաքական փոփոխություններ են։ Քաղաքական։ Ես քաղաքականությունից խուսափում եմ, չեմ պատասխանում, բայց ասեցի արդեն հենց սկզբից, ով նոր սկզբնական ձևափոխություն կսկսի, նրանք կունենան խոշոր գործունեություն, տարին նրանց հետ են, ավել չեմ կարա ասել։ Հարցին ես լրագրողին։ Տիկին Հովանիսյան, դուք ընդհանրական եղավ, հա, եզրակացության
Այո։ Կխնդրեի առարկայական նշել, կարծում եմ առարկայական ում համար ինչ է պահանջ սպասվում շանտարում։ Կարող եմ ասել, դժվար չէ։ Նրանց համար, ովքեր ծնվել են եզի տարում, պետք է ետ քաշվեն, նրանց գործերը այն չի։ Դժվար տարի է ընդհանրապես աշխարհի մասշտաբով, բայց Հայաստանի պայմաններում նրանք կարող են հաջողություն ունենալ։ Վագրի տարվա ծնվածները անհանգիստ կլինեն, բայց լրիվ պատրաստվում են հարձակման։ Նրանց վրա կարելի է հույս դնել, նախատեսնում են մեծ գործեր և ճամփորդություն։ Կատվի տարվա ծնվածները հանգիստ չեն, տագնապի տարի է նրանց համար, բայց մի քիչ զբաղվում են քաղաքականությամբ։ Հրեշի տարվա ծնվածները միշտ պատրաստ կլինեն, կարող են անել ամեն ինչ, կլինեն ճարպիկ, մեծահոգի, փայլուն, բայց թող զգուշանան ամուսնական հարաբերությունների մեջ։ Օձի տարվա ծնվածը անհանգիստ է, ոչ մի հարցում, նույնիսկ սեփական զգացումների մեջ համոզված չի։ Նա շատ հասկացող է, ճիշտ է պատկերացնում իրադրությունը, բայց թող անհանգստանա իր առողջության հետ կապված հարցերում։ Շատ հանգիստ պետք չէ։ Ձիու տարվա ծնվածը ուրիշների մասին չի անհանգստանում, աշխատում է իր բարօրության համար, բայց թող անհանգստանա իր երեխաների մասին։ Այծի տարվա ծնվածի համար վատ տարի է, նա իրեն ուրախանալու բաներ է։ Այծեր ունենք լիքը դրա համար։ Ոչինչ, այծի տարվա ծնվածի համար վատ տարի է, նա իրեն լքված է զգում, նա թող զբաղվի ծնողների հետ կապված հարցերով, խնդիրներ ունի լուծելու, դրա համար թող իրան մոռանա ժամանակավորապես։ Դա իհարկե այսպես կտրուկ չի վերաբերվում, որտև կան մարդիկ 7-8-9 թվանշաններով են ապրում, կան մարդիկ 0-1-0-1, իրար կողքի չես տենի, ճակատագիրը, ես ձեզ հիմա կսովորացնեմ ոնց հաշվել։ Կապիկի տարվա ծնվածը կունենա որոշ ֆինանսական դժվարություններ, բայց բավական խելոք է, որ անհանգստանա։ Նա կսպասի տարվա ավարտին և կզբաղվի եղբայրների հետ կապված հարցերով։ Այդ էլ դու էիր, այո։ Ճիշտ եք ասում, զարմանում եք։ Չասեմ։ Չէ, ասեք, ասեք, Ակաղաղի տարվա ծնվածը այս 17 թիվն էր, կունենա ֆինանսական դժվարություններ։ Եկող տարի արդեն էլ չի ունենա այդ հաջողությունը, նրա համար դժվար տարի է։ Շունը կունենա փայլուն հաղթանակ և աներկյուղ կյանք, որտև իր տարին է։ Խոզի տարվա ծնվածը կունենա ֆինանսական հաջողություններ, չի մասնակցում ստեղծված իրադրություններին, ես չասեցի, որ իրադրություններ կլնեն անպայման, ես իրավունք չունեմ այդ ուղղությամբ ասելու, դրա համար լռում եմ, սակայն նրա թշնամիները կշատանան, սա խոզի մասին է։ Առնետի տարվա ծնվածի համար սիրելու տարի է, բայց եթե սերը նրան չկլանի, տարին իր համար լավ կլնի, թե չէ սիրուց մեծ շահ չունի, զգուշ պետք է լինել բոլոր հարցերում։